Վերջին ռազմական գործողությունները մեր ցիվանակիտությունը գրկնաբատկելու անհրաժեշտությունը գտնկծեն Ջո Բայդեն Նիկոլ Փաշինյանին։ Միրզոյան Գարմիր Խաչմիջասկային գազմագերության նախագահին հետ հանդիպման շեշտաձեքերիներու հանդեպ անմարդկային վերաբերմունքի դատաբարտման անհրաժեշտությունը։ Միրզոյան Ֆինլանդիայի արտաքին գործոստ նախարարին հետ հանդիպման միջազգային հանդրության կողմի Ադրբեջանի հարցագումին հասցեական դատաբարտումը կարևոր նկատեց։ Հավաքական ավանդակություն պայմանագիր գազմագերպության գլխավոր քարտուղարը հանդիպած է Հայաստանի զինված ուժերու գլխավոր շտաբի Բեդին հետ։ Բելգիկա Հայաստան բարեկամական խումբի պատգամավորները հայոց ցեղասպանության հուշը համալիր այցելեցին։ Մոսկվան Լին Թրեյսին Ռուսաստանի մեջ Ամերիկայի դեսպան նշանակելու նախաձեռնության համաձայնություն տված է։ Ռուսաստանի վերահսկողության տակ գտնվող ուկրաինական տարածքներում մեջ միագողմանի հանրակրվեները աբորինի են Թուրքիո արտաքին գործոստնախարարություն։ Washington Մագի ամդանկության խորհրդի անդամներու թիվը ավելցնելու օգտին հանդես եկած է Բայդեն։ Washington ռազմականացումը անվտանգության հետ կշփոթե Ռայսի։